Probably Maria Massimaili, Ժորժան, ես այդ նկարներից տեսել էի, որ կտրել եմ, հաստորեն նաև մեջի բոլոր ծառերն են կտրել, որոնք կատեգորի կարգելված են, ես նկարներով ցույց կտամ հիմա հետևի սոսին ինչ վիճակում է, արմատները բաց, խնդրեմ մոտիկացնեմ, նայեք, հորված արմատները կտրված, այս մասնագետները, որ ոմանք ասում էին, նա թողան նայեն այդ սոսին, այդ Երևանի սիմվոլ, այդ հանկարժեք ծառը, ինչ վիճակում է, իհարկե փաստորեն դրան էլ կչորացնեն, այստեղ կատարյալ խայտառակություն է, որովհետև թե ԿՎԿ-ն ավականու անդամները, ովքեր ժամանակին եղել են, կարծում եմ ԿՎԿ-ն, այստեղ այս ծառերը բոլորը կային, ես հիմա ցույց եմ տալի մոտավորապես, այ հիմա պահում եմ այս հատվածի վրա մեկ ծառ կար, որը այնպես էին վնասել եւ ծառի վրա փչակ կար, որը համաձայնվեցինք կտրել, որպեսզի կտրվի, մնացածը խնդրեցինք պրոյեկտը ձևափոխել, որպեսզի ծառերը մնան իրենց տեղում, որպեսզի լինի չարյած փոքրագույնը, բայց ինչևիցե, այստեղ ամենասարսափելին նաեա, որ քաղաքապետը սա պրոսպեկտն է, այս կողմից նկարում եմ, հեսա պրոսպեկտ փողոցն է, եւ ուրեմն կարող ենք ասել, որ այս այգու կեսը քաղաքապետի մի գրչի հարվածով ուղղակի ոչնչացվեց, հիշեցնելու համար ասեմ, սա հենց այն այգին է, որտեղ Տարոն Մարքյանի օրոք ուզում էին կրպակներ, տաղավարներ կառուցեին, եւ եթե հիշողությունը չի դավաճանում, նաեւ ուրեմն մարության մեջ մասնակցում, խնդրեմ, կորուստի հարկի էստեղ արդեն անդառնալի է, իսկ են պնդումներին, որ ծառ կտնգեն, կամ ոմանք ասում են, որ Երևանում քաղաքապետարանը ծառեր է տնգում, հետո ինչ, ուրեմն ծառ պարտավոր են տնգել, այ եղած 50 տարեկան եւ ավելի ծառերը ոչնչացնելը, եւ ընդհանրապես այգու կեսը, տեսեք, այ մինչեւ այս կեսը ոչնչացված է, ոչնչացնելը, բետոնապատելը, սա չեմ մանում, դուք դրեք անունը,